Բարև ձեզ։ Եթերում խորհրդարանական շաբաթն է։ Կարճ այն մասին, թե ինչ է տեղի ունեցել անցնող շաբաթ ազգային ժողովում։ Եվրոպայի խորհրդարանի խորհրդարանական վերահսկողի ձմեռային նստաշրջանում առցանց ելույթ է ունեցել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայ-սիրիական հարաբերությունների հետագա զարգացմանն անդրադարձել են ազգային ժողովի նախագահն ու Հայաստանում Սիրիայի դեսպանը։ Ալեն Սիմոնյանը ընդունել է Վրաստանի արտահայտատության նախարարի գլխավորած պատվիրակությանը։ Մարդու իրավունքների պաշտպանը ընտրվել Քրիստինե Գրիգորյանը, նրա թեկնածությանը կողմ է քվեարկել 68 պատգամավոր։ Պետք է կարողանանք ուսուցչի 400 000 դրամ աշատավարձը դարձնել իրականություն, հանրային լսումներ նվիրված հանրակրթության ոլորտում բարեփոխումներին։ Լրացավ Հայաստանի զինված ուժերի 30-ամյակը, հունվարի 28-ը հայոց բանակի օրն է։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները բանակի օրվա արդիվ այցելել են Եռաբլուր Պանթեոն։ Հունվարի 28-ին լրացավ Հայաստանի զինված ուժերի 30-ամյակը։ Ժամանակաշրջանը լի էր հաղթանակներով և կորուստներով։ Հայոց բանակի ստեղծումը ժամանակի հրամայական էր և անհետաձգելի պահանջ։ Պատերազմի զուգահեռ քաղաքական վարտանցումային փուլում ստեղծվեց հայոց բանակը։ Արցախյան ազատամարտը յուրօրինակ կանչեր հանուն ազատության ու վերամիավորման։ Համայն հայությունը համախմբվեց այդ գաղափարի շուրջ։ Սկզում նախ որոշում կայացվեց ստեղծել ազգային ազատագրական պայքարի ջոկատներ։ Ջոկատների կառավարման, պետական կառավարման պրոցեսը հենց այս շենքում է սկսվել։ Ամենապատմական որոշումները կայացվել են ազգային ժողովի 103 սենյակում, որտեղ իր աշխատանքներն է իրականացրել պաշտպանության, անվտանգության և ներքին գործերի հանձնաժողովի նախագահ Վազգեն Սարգսյանը։ Ինքը անմիջապես ընկալվեց որպես ուժային կառույցների ղեկավար։ Չեք պատկերացնել այս տարածքում ինչ երուզեր էր, որտեղ պաշտպանության նախարարություն չկար և բնականաբար, բայց պաշտպանական խնդիրները արդեն առկա են և այդ խնդիրների լուծման համար պետք էր այդ բոլոր ուժերը դարձնել ավելի կառավարելի։ Եվ այստեղ տարածք գալիս էին բոլոր հրամանատարները, զինված, ուժային կառույցների, հենց կառավարման մարմին հենց այդ սենյակում էր։ Այնուհետև ձևավորվեց կառավարություն և անվտանգության խնդիրների լուծման համար ստեղծվեց պաշտպանության պետական կոմիտե։ Սկսեցին հավաքագրվել զինվորականներ, մարդիկ, որոնք հետագայում դարձան բանակի կառուցվածքի ձևավորողներն ու կառավարիչները։ 1991-ին գործադիրում կար արդեն պաշտպանության նախարարություն ստեղծելու մասին որոշում։ Կառույցը ձևավորվեց ու պաշտպանության առաջին նախարար նշանակվեց Վազգեն Սարգսյանը, իսկ նախարարի առաջին տեղակալի պաշտոնը վստահվեց Անդրանիկ Քոչարյանին։ Պատգամավորը մեծ ոգևորությամբ է հիշում 91-ի մայիսի 28-ին անցկացված առաջին զինվորական շքերթը։ Այդտեղ մեր առաջին ձևավորված 3 գնդերն էին՝ Լուսակերտի, Վանաձորի, Դեսանտագրոհային, հրամանատարներ Յուրի Խաչատուրով, Թազագուլյան, արդեն գնդապետ Աշոտ Պետրոսյան, արդեն գնդապետ։ Բանակն ազգի ինքնաճանաչման հայելին է, բոլոր հայերի ծնունդը, հայության հավաքական կերպարը, նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը և հայացքը ապագայի։ Նոր անկախ Հայաստանի տոնացույցում 1992-ի հունվարի 28-ը նշվեց կարմիրով։ Հունվարի 28-ի օրն է, որտեղ Վազգեն Սարգսյանը ստորագրեց 3 գնդերի ստեղծման հրամանները։ Աստիճանաբար սկսվեց կադրերի հավաքագրումը, մեծ կշիռ էին կազմում խորհրդային շրջանի առանցքային զինվորականները։ Սովետական միությունից Հայաստանը ժառանգեց նաև զինտեխնիկայի զգալի միավորներ։ Ամբողջ տեխնիկան
գրեթե 2 շոշափիլ են։ 7-րդ բանակը հանձնվեց մեզ, իսկ 4-րդը Ադրբեջանին։ Մենք ստացանք առավելություն այն առումը, որ բանակը ավելի մեկ քայլ առաջ ենք, որտեղ պրոֆեսիոնալ սպայակազմը եկավ Հայաստան եւ ավելի կառավարելի դարձած այդ ամբողջ process-ը։ Արդեն ջոկատային կամ ֆիդայական կրվից մենք վերացրեցինք կանոնավոր բանակի ստանալով համապատասխան սպառազինություն։ Մեր բանակը կատարեց իր առջև դրված խնդիրն ու Արցախյան ազատամարտում արձանագրեց հաղթանակ։ 94 թվականին արձանագրվեց հրադադարի ռեժիմ հաստատելու, իսկ դա պարտադրված ռեժիմ էր, որտեղ մեր զինված ուժերը դարձել են անկասելի, ինքի վիճակը լուծել ցանկացած մարտական խնդիր։ Հրապարակում են տարածաշրջանի ամենամարտունակ բանակը, ինչ որ պահի ըստ Անդրանիկ Քոչարյանի կառավարման մեջ թույլ տված սխալների արդյունքում շեղվեց բնագծից։ Մարտունակ բանակ ունենալու պարագայում իրադարձությունները զարգացան օգուտ Ադրբեջանի։ Ինչու՞, արձանագրում է падգամավորն ու տալիս հարցի պատասխանը։ Մեծամտության, անտարբերության եւ կոռուպցիայի։ Հակառակ դեպքում մենք առաջնագծի կահավորումը լրիվ այլ կունենայինք։ Եվ մեր զինված ուժերն էլ իր ձևի եւ բովանդակության մեջ կլիներ այլ։ Ըստ պատգամավորի տարիների ընթացքում տանուլ է տրվել նաեւ բանակցային գործընթացը։ Մենք պետք է պատկերացում ունենայինք խաղաղության հասնելու ճանապարհորներ։ Եվ հիմա էլ բանակը իր առջև դրված խնդիրը այնուամենայնիվ լուծեց 94 թվականին հաստատվեց հրադադարը, բայց այդ խաղաղությունը ոչ պետք է դառնար վերջնական, այդ լուծումը, այդ բանավեճը մենք մսխեցինք, հասանք մինչև 44 օրյա պատերազմի մատույցներ, ճիշտ չօգտագործեցինք ազատագրված տարածքները, ինչպես պետք է տնօրինենք, ինչպես պետք է բնակեցնենք, եթե ուզում ենք պահենք, եթե չենք բնակեցնում, ինչպես միջազգային հարթակներում պետք է կարողանանք մեր իրավունքները պաշտպանենք։ Քոչարյանը նշում է, որ անցյալի անտարբերությունից պետք է դասեր քաղել։ 90-ականների էլիտար սպայակազմի դիմագիծը պետք է վերականգնել, ամեն ինչ պետք է լինի կրթական բարձր հենքի վրա։ Հովանավորչությունն ու կոռուպցիան բանակում տեղ չպետք է ունենան, փաստում է պատգամավորն ու շեշտում, որ բանակն ամբողջովին պետք է վերափոխվի եւ վերազինվի գերժամանակակից սպառազինությամբ։ Այդպիսի բանակի տեսլական դրված հենց կառավարության ծրագրում։ Մենք չենք ստեղծում բանակ մարդ ոչնչացնելու համար, մենք ստեղծում ենք բանակ հակառակ դրամատուրգությունները զսպելու համար։ Անդրանիկ Քոչարյանը հավելում է, որ իր ղեկավարած հանձնաժողովը ստանձնել է բանակաշինության օրենսդրական հատվածի բարեփոխումները։ Օրենսդրական զգալի խնդիրներ իհայտ են եկել հենց 44 օրյա պատերազմից հետո։ Մեր աշխարհազորի հետ կապված խնդիրներ կան, իսկ աշխարհազորի խնդիրները մենք պետք է լուծենք, որպեսզի բանակի ռեզերվը մշտական լինի մարտունակ եւ պատրաստ վիճակում։ Երամսյա հավաքներն են, նաեւ այն բոլոր հավաքները, որոնց արդյունքում պետք է սելեկցիա տեղի ունենա եւ շատերը կցանկանան, որպեսզի իրենց ծառայությունը շարունակեն արդեն ապագա զինված ուժերում։ Խորհրդարանն ու կառավարությունը անցնող ամիսներին մշակել են մի շարք նախագծեր, որոնք վերաբերում են 44 օրյա պատերազմի մասնակիցներին, զոհված ու անհետ կորած հերոսներին։ Դրանց շարքում են զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում արված փոփոխությունները։ Ուսման վճարի լրիվ փոխհատուցում կստանան այն ուսանողները, որոնք ուսումնառության ընթացքում գտնվել են ժամկետային պարտադիր զինվորական ծառայության մեջ եւ ծառայողական պարտականությունները կատարելիս ձեռք են բերել առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն։ Հայրենիքի պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքի փոփոխություններով էլ առաջարկվում են դայնել զինծառայողի զոհվելու կամ անհայտ բացակայող ճանաչվելու դեպքում հատուցում ստացող շահառուների ցանկը։ Այն զինծառայողները, որոնք ունեն կին, երեխաներ եւ ծնողներ, նրանց դեպքում հատուցումը կտրամադրվի քրոջն ու եղբորը։ Պետությունն իր ուշադրության առանցքում է պահում նաեւ գիտելիքով զինված երիտասարդներին, փոքր տարիքում ծնողների ցանկությամբ Հայաստանից մեկնած եւ հայոց բանակում չծառայած տղաների համար նախորդ տարեվերջին իրականացվել է համաներում։ Նպատակն էր երկիր վերադարձնել գիտելիքով զինված օտար երկրներում հաջողությունների հասած երիտասարդներին։ Այդպեսի խնդիր լուծեց 90-ականներին մեր պետությունը զինված ուժերի առումով։ Երևի կառավարման բոլոր օղակներում եւ շատերը եկան եւ մասնակցեցին այդ աշխատանքներին։ Նո պատկերացրեք Մոնթեն, եթե չլիներ, բանակ ինչ կորուստ կունենար։ Բանակի 30-ամյակը առիթ է արժևորելու մեր ունեցած ձեռքբերումները եւ վերացնելու արատավոր երևույթները, նշում է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն ու մատնանշում կառավարության 2021-2026 թվականների ծրագիրը, որի առանցքում բանակաշինությունն է ու դրան միտված համալիր գործողությունները։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանում առցանց ելույթ է ունեցել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Dear Mr. Cox, honorable Mr. President, first I congratulate you on your election as President of Assembly.
Հայաստանի խորհրդարանի ղեկավարը ժողովրդավարական հաստատությունների գործունեությունը Հայաստանում առցանց ելույթի սկզբում շնորհավորել է Փինիկոքսին վեհաժողովի նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Ալեն Սիմոնյանը կարևորել է խորհրդարանական վեհաժողովի և Եվրոպայի խորհրդի կողմից Հայաստանում ժողովրդավարական զարգացումների առաջընթացի դրական գնահատականը։ Over the past 3 years, we have twice reaffirmed our commitment to democratic values. Վերջին 3 տարիներին 2 անգամ Հայաստանը վերահաստատել է ժողովրդավարական արժեքների հանդեպ իր հանձնառությունը 2018 թվականին ոչ բռնի Թավշյա հեղափոխության միջոցով եւ 2021 թվականի ավերիչ 44 օրյա պատերազմից հետո։ Հայաստանն անցել է ժողովրդավարության եւ օրենքի գերակայության վճռորոշ փորձության միջով, հաջողությամբ իրականացնելով 2021 թվականի հունիսի 20-ին խորհրդանական ընտրությունները։ Ազգային ժողովի նախագահը վեհաժողովի բարձր ամբիոնից խոսել է Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված 44-օրյա պատերազմի ծանրագույն հետևանքների մասին։ Ամենամեծ մարտահրավերը մնում է մեր երկրի անվտանգությունը, նշել է Ալեն Սիմոնյանը հավելելով. «Միայն խաղաղությունը կարող է ապահովել երկարաժամկետ անվտանգություն ու կայունություն, որի վերջնական իրագործումը կախված է նաև տարածաշրջանի այլ երկրներից, եվրոպական հաստատությունների տրամադրած աջակցությունից»։ Այս համատեքստում կարևորում եմ ԵԱՀԿ-ն և Եվրոպայի խորհուրդը, ու եւս մեկ անգամ փաստում, որ պետք է հասնեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության արդար և երկարաժամկետ հանգուցալուծման, այդ թվում հայ ռազմագերիների և այլ պատանդների ապահով վերադարձն իրականացնելով։ Խորհրդարանի նախագահը անդրադարձել է կոռուպցիայի դեմ պայքարի քաղաքականությանը, նշելով, որ մեր երկիրը գործունքայլեր է իրականացնում կոռուպցիայի կանխարգելման ուղղությամբ։ Այս համատեքստում ընդգծվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դերը։ National Assembly of the Republic of Armenia will continue to support the Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կշարունակի աջակցել հանձնաժողովին իր գործառույթների իրականացման հարցում, ներկայացնելով օրենսդրական հետագա փոփոխություններ, ապահովելով արդյունավետ գործունեության մուղված գործիքակազմով։ Ելույթում ծավալուն անդրադարձ է եղել նաև դատական իշխանությունների բարեփոխմանը։ Խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Հայաստանում Սիրիայի արտակարգ և լիազոր դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմին։ Հայաստանը շարունակելու է բարեկամ Սիրիայի հետ արդյունավետ համագործակցությունը եւ միջազգային ասպարեզում եւ երկկողմ հարաբերությունների զարգացման գործում։ Ընդգծել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մեր երկրում Սիրիայի Արաբական Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմի հետ հանդիպմանը։ Դեսպանը մեր երկրում ավարտում է իր դիվանագիտական առաքելությունը։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն է հայտնել դիվանագետին հայ սիրիական հարաբերությունների զարգացման գործում ունեցած ներդրման համար, ընդգծելով դեսպանի պաշտոնավարման տարիներին ձևավորված փոխհարաբերությունները ունակական են լինելու երկու երկրների համար։ Դեսպանը նշել է, որ իր առաքելության իրականացումը զուգորդել է Հայաստանի պատմական ժառանգության ուսումնասիրմամբ եւ նոր բացահայտումներով։ Դեսպանի նկարագրմամբ, ինչպես ժամանակին Կոլոմբոսն է հայտնաբերել Ամերիկան, այդպես էլ աշխարհը կարիք ունի բացահայտելու Հայաստանն ու հայ ժողովրդի դարավոր իմաստությունը։ Ալեն Սիմոնյանը հաջողություններ է մաղթել դիվանագետին հետագա գործունեության ընթացքում, իսկ Սիրիայի բարեկամ ժողովրդին հարատև խաղաղություն ու բարօրություն է փոխանցել։ Ազգային ժողովի նախագահն ընդունել է Վրաստանի արդարադատության նախարարի գլխավորած պատվիրակությանը։ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս Վրաստանի հետ բարեկամական հարաբերությունների կայուն զարգացմանը, բազմոլորտ համագործակցության խորացմանը։ Վրաստանի արդարադատության նախարար Ռատի Բրեգաձեի հետ հանդիպմանն ընդգծել է Ալեն Սիմոնյանը։ Քննարկվել են Հայաստանի սահմանադրական բարեփոխումներին, էլեկտրոնային արդարադատությանը, հարկադիր կատարումն ապահովող և պրոբացիայի ծառայություններում կատարվող աշխատանքների և իրականացվելիք այլ բարեփոխումներին առնչվող հարցեր։ Մեր երկիրը հետաքրքրված է հարկադիր կատարումն ապահովող ծառայության ու քաղաքացիական կացության ակտերի գրանցման ոլորտներում վրացի մեր գործընկերների փորձով, նշել է Ալեն Սիմոնյանը։ Զրույց է ծավալվել Վրաստանի արդարադատության տների փորձառությունը Հայաստանի Հանրապետությունում ներդնելու շուրջ։ Կարևորվել է երկու երկրների խորհրդարանների պրոֆիլային հանձնաժողովների համագործակցությունն արդարադատության գերատեսչությունների ստորաբաժանումների հետ։ Հայ գործընկեր Կարեն Անդրասյանի հետ համատեղ օրակարգի մշակման և կիրարկման լավ սկիզբ է դրված, նշել է Վրաստանի արդարադատության նախարարը։ Հյուրն ուշադրություն է հրավիրել արդարադատության համակարգին առնչվող փորձի փոխանակման կարևորությանը, շեշտելով երիտասարդ իրավաբանների ներգրավվածությունը և համատեղ ծրագրերի իրականացման հաջողակիության խթանումը։ Ազգային ժողովն այս շաբաթ շարունակել է հերթական նիստերի աշխատանքը։ Խորհրդանի ղեկավար Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ սահմանադրության 142-րդ հոդվածի և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի առաջին մասի համաձայն հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 147 հոդվածի երկրորդ մասի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից հետո 1 շաբաթվա ընթացքում համապատասխան պաշտոնատար անձը գրավոր դիմումով առաջինը
հետ է վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա ազգային ժողովի նախագահն այդ մասին հանդես է գալիս հայտարարությամբ։ Երկրորդը, հետ չի վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարման մասին կազմում է արձանագրություն, որը ստորագրում է և հրապարակում է ազգային ժողովի նախագահը։ Արձանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Ազգային ժողովի հերթական նիստերում քննարկվել է մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցը։ Հայաստանը մարդու իրավունքների նոր պաշտպան ունի։ Ազգային ժողովը գաղտնի քվեարկությամբ 68 կողմ 0 դեմ ձայների հարաբերակցությամբ օմբուդսմենի պաշտոնում ընտրել է Քրիստինե Գրիգորյանին։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում Քրիստինե Գրիգորյանի թեկնածությունն առաջադրել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Իշխանականները համարում են, որ Գրիգորյանը պրոֆեսիոնալ է եւ համապատասխանում է այդ պաշտոնին։ Հաշվառելով Տիկին Գրիգորյանի վերջին տարիների գործունեությունը, իր ապա համակարգի ես բարի փոխների ծրագրերը համակարգելու ոլորտում ըստ էության ինքը կարելի ասել ինչ որ առումով ինքը ներս էր տեսնում այդ խնդիրները։ Իր բանաձևը դա համագործակցությունն է, այսինքն ոչ թե այսպես ենք քաղաքական դրոշակ վերցնելու իշխանությունների պետական համակարգի հետ, այսպես ենք հակամարտությանը, այլ ընդհակառակը համագործակցել խնդիրը լուծելով գնալ առաջ։ Մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցը ազգային ժողովի հերթական նիստերի օրակարգում քննարկվել է 2 օր։ Խորհրդարանում MIP թեկնածու Քրիստինե Գրիգորյանի մասնագիտական կարողություններն ու անցած ուղին ներկայացրել է ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Գրիգորյանը 2019-ից մինչև 2022-ը զբաղեցրել է արդարադատության փոխնախարարի պաշտոնը, մինչ այդ էլ պետական համակարգում տարբեր պաշտոններ է զբաղեցրել։ Քրիստինե Գրիգորյանը 2019 թվականից ղեկավարում է Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող երկրների խմբում, ԳՌԵԿՕ-ում, Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Նա Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեում և ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչն է։ 2021 թվականին Քրիստինե Գրիգորյանը ղեկավարել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեում քաղաքացիական և քաղաքական իրավունքների մասին դաշնագրի կատարման Հայաստանի Հանրապետության զեկույցի պաշտպանության հայկական պատվիրակությունը։ Տիրապետում է մի քանի օտար լեզվի, անկուսակցական է։ Հայաստան խմբակցությունից Աննա Գրիգորյանը MIP թեկնածուին խնդրել է անդրադառնալ սահմանամերձ բնակավայրերում մարդու իրավունքների պաշտպանության ու անվտանգության գոտի ստեղծելու հարցին։ Անվտանգային գոտին այսպես չպետք է ֆետիշացնել, ընդհանրապես ես միշտ սիրում եմ կրկնել, որ անվտանգությունը չպետք է կտրել առանձնացնել մարդկանցից։ Խոսքը մարդկանց անվտանգության մասին է, եւ անվտանգության գոտու հասկացության ներքո մենք հասկանում ենք, թե ինչպիսի միջավայր ենք ապահովում այդ սահմանին կամ եղած բնագծերին մոտ ապրող գոտուն մոտ ապրող մարդկանց, բնականոն կյանքը կամ առնվազն կյանքի իրավունքն ու բնականոն կյանքն արժանապատիվ կյանքը ապահովելու առումով։ Անդրադառնալով այն հարցին, թե մեր երկրում կան արդյոք քաղ բանտարկյալներ, Քրիստինե Գրիգորյանը հիշեցրել է ԵԽԽՎ-ի սահմանած բանտարկյալների հասկացությունն ու դրա վերաբերյալ Հայաստանում անցկացրած մոնիտորինգը։ Եվրոպայի խորհրդի մոնիտորինգային հանձնաժողովը մոնիտորինգ է իրականացնում Հայաստանում, ինչպես նաև անդամ պետություններում, և արձանագրել է, որ մեր երկրում քաղ բանտարկյալներ չկան, այս արձանագրման հետ ես համաձայն եմ։ Որպես առաջադրված թեկնածու Քրիստինա Գրիգորյանն առանձնացրել է որոշ ոլորտներում առաջնահերթ անելիքները։ Ատելության խոսքի տարածման դեմ պայքար, անվտանգության հարցերում մարդու հիմնարար իրավունքների պաշտպանության ուժեղացում։ Առաջին որպես առաջնահերթություն նշել եմ անվտանգային հարցերում իրավունքակենտրոն մոտեցումների ամրապնդումը, պետական իշխանության մարմինների հետ արդյունավետ դերաբաշխումը և հումանիտար հարցերին անդրադարձը, և ինչպես սահմանագծման, սահմանազատման, այնպես էլ գերիների և պահվող քաղաքացիական անձանց հայրենադարձման նրանց նկատմամբ տեղի ունեցած հումանիտար իրավունքի խախտումների հետ կապված, ինչպես նաև ադրբեջանական պետության կողմից մարդկայնության դեմ ուղղված հանցագործությունների դատապարտման ու այս հարցերը առաջ մղելուն։ Թեկնածուն ընդգծել է, որ ընտրվելու դեպքում հետ չի վերցնելու սահմանադրական դատարան ներկայացրած մարդու իրավունքների գործող պաշտպանի դիմումները, և դա ունի հաստատության հեղինակությունը հաջորդ պաշտպանի կողմից չստվերելու տրամաբանական բացատրությունը։ Ըստ սահմանադրությամբ MIP թեկնածու կարող է լինել հասարակության մեջ բարձր հեղինակություն վայելող անձ։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների կարծիքով Քրիստինե Գրիգորյանը չի համապատասխանում սահմանադրության հենց այս պահանջին։ Ընդդիմադիրների խոսքով Գրիգորյանը դառնալու է իշխանության պաշտպանը։ Պետք է արձանագրենք, որ առաջին անգամ ազգային ժողովի գործունեության ընթացքում նախորդող գումարումների մարդու իրավունքների պաշտպանը ընտրվեց բացառապես մեկ քաղաքական ուժի կողմ ձայների շնորհիվ։ Սա իսկապես մտահոգիչ հանգամանք է։
որովհետև մարդու իրավունքների պաշտպանը չպետք է լինի մեկ քաղաքական միավորի կողմից վստահություն ստացած, այլ պետք է ունենա անկախության ավելի բարձր աստիճան։ Բայց այնպիսի թեկնածու էր առաջադրվել մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի որպես թեկնածու, որը իսկապես կարելի ասել հենց մեկ քաղաքական ուժին էլ ներկայացնում էր։ Սա ցավով եմ արձանագրում։ Մարդու իրավունքների պաշտպանության վերաբերող խնդիրները մեր երկրում շատ են, և շատ ցավալի է, որ այդ խնդիրները հիմնականում խլացվում են նախկին ու ներկա դիսկուրսի մեջ։ Անընդհատ տեղափոխելով բոլոր խոսակցությունները նախկին դաշտ, նախկին ու ներկայի տիրույթ, մենք 21-րդ դարից հետ ենք մնում ուղղակի, որովհետև աշխարհը առաջ է շարժվում, քայլ առաջ է անում, իսկ մենք դեռ անընդհատ նախկին։ Պետք է Տիկին Գրիգորյան նաև այս իրավիճակի գնահատականը հստակ տրվի, որովհետև բոլոր հարցերը, բոլոր խնդրահարույց կետերը, եթե մեր երկրում խլացվում են նախկին ու ներկայի դիսկուրսի մեջ, մենք որևէ տեղ չենք կարող հասնել։ Մարդու իրավունքների պաշտպանն ընտրվում է 6 տարով գործող օմբուդսմեն Արման Թաթոյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է փետրվարի 23-ին։ Նա մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը ստանձնել է 2016 թվականի փետրվարի 26-ին։ Նոր պաշտպանն իր պարտականությունների կատարմանն անցնում է ազգային ժողովում երթման արարողությունից հետո։ Նախորդ ՄԻՊ-ի պաշտոնավարման ժամկետի ավարտի հաջորդ օրը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը նախաձեռնել էր խորհրդարանական լսումներ հանրակրթության մասին օրենքի փոփոխությունների վերաբերյալ։ Քննարկմանը մասնակցել են դպրոցների տնօրեններ, ուսուցիչներ, ոլորտի փորձագետներ շուրջ 130 մասնակից, մտահոգված հանրակրթական հաստատությունների խնդիրներով։ Հանրակրթության մասին օրենքում կառավարության նախաձեռնած փոփոխությունները, որոնք խորհրդարանը մոտ 1 ամիս առաջ ընդունել է առաջին ընթերցմամբ, հետաքրքրություն ու նաև որոշ մտահոգություններ է առաջացրել կրթության ոլորտի մասնագետների շրջանում։ Հանձնաժողովի նախագահ Սիսա Գաբրիելյանի խոսքով ընդունված փոփոխությունները հերթական փոփոխություններ չեն։ Կրթության, գիտության, սպորտի, երիտասարդության, մշակույթի և սփյուռքի հարցերի հանձնաժողովում քննարկման ընթացքում, այդ թվում մեր ընդդիմադիր գործընկերների առաջարկով, մենք որոշեցինք կազմակերպել հանրային լսումներ, որպեսզի ավելի առարկայական, գուցե առաջին ձեռքից տեղեկանանք այն բոլոր խնդիրների մասին, որոնք այսօր կան մեր դպրոցներում, և լսենք ձեր կողմից նաև առաջարկություններ, ներկայացված նախագծի վերաբերյալ դիտողություններ։ Կառավարությունը նախատեսում է բարեփոխել հանրակրթության բովանդակությունը, ուսուցիչների մասնագիտական զարգացման և խրախուսման քաղաքականությունը, բազմազանեցնել ուսուցիչների ատեստավորման ձևերը, օրենսդրորեն ամրագրելով կամավոր ատեստավորման գործընթացը։ Փոխնախարարը նշել է, որ ատեստավորման կարգի փոփոխությունների արդյունքում հնարավոր կլինի ուսուցիչների 400 000 դրամ աշխատավարձը դարձնել իրականություն։ Հաշվարկներն արված են։ Նախատեսվում է փոփոխել նաև ներառական կրթության տրամաբանությունն ու համակարգը, այլ կերպ կատարել դպրոցի գործատիր մարմնի ընտրությունը, բարելավել հանրակրթության կառավարման համակարգը։ Նախագծով դպրոցի կառավարման գործընթացը նախատեսվում է բաժանել երկու հիմնական մասի՝ ուսումնական և վարչատնտեսական։ Ներկայում այս երկու ուղղությունները ղեկավարում է դպրոցի տնօրենը։ Ժաննա Անդրեասյանը մի շարք մտահոգիչ ցուցանիշներ է ներկայացրել աշակերտների կրթության որակի մասին, ընդգծելով, որ այսօր չկա այլ ընտրանք, քան խոսել դպրոցների խնդիրների մասին։ Մեր երեխաներն այսօր ամբողջությամբ անցնելով 12-ամյա հանրակրթությամբ, եթե լավ սովորեն, ապա իրենց կարողությունները կկարողանան իրականացնել 57%-ով։ Այն արդյունքը, որին հասնում ենք երեխաների կյանքի 12 տարին վերցնելով, կարող էինք ստանալ շուրջ 9 տարում։ 2003-ից 15 թվականներին Հայաստանում աշակերտների 16-ից 28%-ը չի կարողացել հաղթահարել մաթեմատիկայի միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է ամբողջ թվերի 18-ական կոտորակների մասին տարրական գիտելիքների բացակայության, թվաբանական պարզ գործողություններ կատարելու անկարողության մասին։ Աշակերտների 8-ից 11% այնքան ցածր միավոր է ստացել, որ անհնար է եղել նրանց գնահատել։ 2003-ից 15 թվականներին Հայաստանում աշակերտների 24-ից 42%-ը չի հաղթահարել բնագիտության միջազգային գնահատման ստորին շեմը։ Բարձրացված հարցերի փոփոխությունների վերաբերյալ իրենց դրական կարծիքները, առաջարկներն ու դիտողություններն են ներկայացրել լսումների մասնակիցները։ Համագործակցել ենք եւ նախարարության հետ եւ խորհրդարանի հանձնաժողովի հետ այս օրենքի մշակման փուլում մեր առաջարկներ ներկայացրել ենք եւ գրավոր եւ հետո հանդիպել խոսել ենք եւ ընդհանրապես շնորհակալ ենք, որ այդ առաջարկների մեծ մասը ներառվել է այս վերջին տարբերակում։ Մի քանի հարցեր միևնույն է մնացել են, կարիք կհստակեցնել, ինչպես են համագործակցում
այդ վարչական գծով համակարգողը եւ տնորենը։ Դպրոցներում սովորում են ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաներ, այլ երեխաներ, որոնք ունեն տարբեր տիպի դժվարություններ, սկսած հուզական, վարքային դժվարություններից, մինչև ավելի արտահայտված խնդիրներ, եւ այս երեխաները այսօրվա իրավիճակում շատ հաճախ դուրս են մնում տեսադաշտից, եւ խնդիրները այնքան են բարդանում, որ նոր առավել ցայտուն խնդիրների դեպքում մենք կարողանում ենք արձագանքել։ Օրենքի այս փոփոխությունը հնարավորություն է տալու առավել վաղ արձագանքել։ Խնդիրները դասարանների ծանրաբեռնվածությունն են։ Բազմիցս մենք խոսում ենք ուսուցիչների աշխատավարձների բարձրացման մասին։ Մենք այս պահին խնդիր ունենք, քանի որ մանկավարժը չի ցանկանում մտնել դպրոց։ Մենք մրցույթ ենք հայտարարում թափորտեղի եւ խնդիր ունենք լավագույն մասնագետների։ Վերլուծելով օրենսդրական նոր փոփոխությունները, կարող ենք փաստել, որ սա կարելի ասել հեղափոխական քայլ է դեպի ավելի բարձրակարգ ուսումնական process կազմակերպելու համար, առանձնացվում է ուսումնական մասը վարչատնտեսական մասից։ Կարծում եմ, որ մենք ունենանք բավականին հաջողված մոդելներ, ունենանք լավ դպրոցներ իրենց կրթական որակով, շատ ավելի բարձր, քան ունենք այսօր։ Փոխնախարարի խոսքով փոփոխությունները կարևոր են, դրանք պետք է լինեն լավ մշակված, որակյալ եւ քննարկված։ Հերթական նիստերի ավարտից հետո տեղի են ունեցել խորհրդարանական քաղաքական ուժերի ճեպազրույցները։ Խմբակցությունների ներկայացուցիչներն անդրադարձել են երկրի շաբաթվա գլխավոր իրադարձություններին։ Քննարկումների կիզակետում նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականից հետո սպասվող զարգացումներն ու հավանական թեկնածուներ առաջադրելու հարցներ։ Հայաստանը ունի փաստացի նախագահ եւ այդպիսի իրավիճակում համարում ենք ժամանակավերեպ քննարկել նման հարց, որովհետեւ օրենքը հնարավորություն է տալիս, այսպես ասած, հա, դգոն է տեսականորեն դիմումը հետ վերցնելու, կանրադառնանք այն պահին, երբ որ այդ պաշտոնը ըստ էության թափուր կլինի։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը նշել է, որ ներկայում քննարկման փուլում են եւ առաջիկայում կտեղեկացնեն իրենց որոշման վերաբերյալ։ Մի քանի չափանիշներ նկատի առնելով, առաջիկայում ավելի կոնկրետ կասենք, որովհետեւ այն չափանիշները, որոնք որ ամրագրված են նաեւ համանդրությամբ եւ ենթադրում են նախագահի կարգավիճակից համազգային նպատակներին հետապնդող եւ նաեւ համախմբում ապահովող անձին բնորոշ չափանիշներով, բնականաբար տեխնատության մասով եւ առաջադրման մասով կանդրադառնանք եւ կներկայացնենք մեր որոշման մասը։ Չկան հաստատված տեխնատուներ եւ դիրքորոշում նաեւ պատիվ ունեմ խմբակցությունում։ Առաջիկայում նրանք եւս հանդես կգան լրացուցիչ պարզաբանմամբ։ Այս իրավիճակում բնական է, որ մեր խմբակցությունը եւ մեր խմբակցությունը ներկայացրող ուժերը առաջին հերթին պետք է այդ քննարկումը տանեն անդիմադիր, իրական անդիմադիր ուժերի հետ, հասկանալու առաջինը նպատակահարմարությունը տեխնացու առաջադրելու եւ բնականաբար նաեւ իշխանության ներկայացրած տեխնացուի նկատմամբ իրենց դիրքորոշումը դրսեւորելու վերաբերյալ։ Պատասխանելով լրագրողների հարցերին քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը հերքել է մամուլում շրջանառվող այն լուրերը, թե առաջիկայում ռուսական 102-րդ ռազմաբազան դուրս կբերվի Գյումրիից։ Հայաստանը եւ Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցներ են, նման խոսակցությունները այս պահին որևէ հիմնավորում չունեն եւ հետեւաբար դրանք մեկնաբանության ենթակա չեն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Վահագն Հովակիմյանն էլ հիշեցրել է, որ ռազմաբազայի տեղակայման պայմանագրի ժամկետը մինչև 2049 թվականն է։ Գիտության, կրթության, մշակույթի, Սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը ոլորտային նախարարության հետ և GIZ-ի օժանդակությամբ նախաձեռնել է կլոր սեղան՝ քննարկելու մասնագիտական կրթության ոլորտում օրենսդրական բարեփոխումները, որոնք առնչվում են աշխատանքի վրա հիմնված ուսուցման մոդելներն արդյունավետ գործարկելուն և որակյալ մասնագետներ պատրաստելուն։ Աշխատաշուկայից գալի հատվածը պետք է ապահովի մասնագիտական կրթության ոլորտը։ Այդ առումով նախատեսվում է հիմնովին վերանայել ոլորտի օրենսդրությունը։ Այսօր մեր աշխատաշուկայում պահանջարկ առաջարկ ենք նայում, ապա տեսնում ենք, որ մեծ հաշվով ամենամեծ պահանջարկը կա հենց միջին մասնագիտական կամ նախնական առաջնագործական այս ոլորտներում։ Սիսակ Գաբրիելյանի խոսքով նմանատիպ քննարկումների օգնությամբ փորձ է արվում արձանագրել հիմնական խնդիրները, որոնք խոչընդոտում են կառույցների տնտեսապես զարգանալը, գործատուների համար որակյալ մասնագիտական գետներ պատրաստելը։ Մենք ունենք կուտակած լավ փորձ, աշխատանքի վրա հիմնված ուսուցման օրենսդրական կարգավորումները պետք է մշակենք եւ իրողություն դարձնենք արդեն մեր իսկ կուտակած փորձի վրա։
Քննարկման ընթացքում անդրադարձ է կատարվել 13 ուսումնական հաստատություններում 12 մասնագիտությունների գծով ներդրված դուալ կրթությանը։ Ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանը տարեվերջին աշխատանքային այցով եղել է Մինսկում, ծանոթացել Բելարուս-Լեհաստան սահմանին անելանելի վիճակում հայտնված ազգակիցների խնդիրներին։ Հայաստանի ամենամեծ ազգային փոքրամասնության ներկայացուցիչն այցելել է ավելի քան 30 եզդի ընտանիքների, եղել նաև սահմանային գոտում։ Եզդիների մասով գոնե մենք մտահոգություն ունեինք հասկանալու, թե իրենց ինչ ճակատագիր է սպասվում, և մեկնել եմ Լեհաստանի հետ Բելարուսի սահման, որտեղ գտնվում էին փախստականները, և այստեղ հանդիպել եմ փախստական եզդիներին, թվով շուրջ 50-ի, դրանից բացի նաև այլ ճամբարներում կային փախստական եզդիներ, այդ թվում նաև Մինսկում։ Շուրջ մեկ շաբաթ եղել եմ սահմանին, հանդիպումներ ունենալով Բելարուսիայի իշխանությունների հետ և այս խնդրով զբաղվող անձանց հետ։ Բելարուսիայի իշխանությունները հնարավորություն տվեցին և արդեն պրոցես սկսեց փախստական եզդիներին փախստականի կարգավիճակ տալու։ Տարբեր հարցերի վերաբերյալ տեսակետներ են հայտնել ազգային ժողովի քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, անցնող շաբաթը հատկանշական եղավ Հայաստանի Հանրապետության 4 նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականով։ Կարծում եմ, որ այդ հրաժարականում առկա որոշ հիմնավորումներ ունեն ավելալ պարզաբանման կարիք։ Նախագահ Սարգսյանը իր հրաժարականի տեքստում դժգոհում էր իրեն վերապահված լիազորությունների և հնարավորությունների վերաբերյալ, սակայն դա չի կապվում այն տրամաբանության հետ, որ կամովին կամ ինչ-որ մեկի պարտադրանքով իր պաշտոնավարման ընթացքում Արմեն Սարգսյանը հասցրել էր իր իսկ կողմից բնորոշված սակավ լիազորություններից մի մասը պատվիրակել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին։ Սուն երկու երևույթները իրար հետ չեն կարողանում դրամաբանական կապի մեջ մտնել, ուստի նախագահ Սարգսյանի հրաժարականի տեքստում ներկայացված պատճառները առնվազն խնդրահարույց են։ Ինչ վերաբերում է դրան հաջորդող գործընթացներին, երկու ընդդիմադիր խմբակցությունները այս պահին խորհրդակցում են որոշելու համար տեխնատություն առաջադրելու նպատակա հարմարությունը և տեխնատության անձը, բայց կարող եմ վստահեցնել ձեզ, որ Հայաստանում արդեն իսկ չափից շատ կան Նիկոլ Փաշինյանի հրամանները հլու հնազանդ կամակատարներ, և անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ունենա համադրության իրական երաշխավոր, այլ ոչ թե մի մարդ, որը կրավորական կեցվածքով ուսումնասիրում էր, թե ինչպես է լիագումարնիստերի դահլիճում բառիսպուն իմաստով բռնաբարվում մեր երկրի համանրությունը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այս շաբաթ շարունակեցինք նախորդ շաբաթվանից գիսատ մնացած մարդու իրավունքների պաշտպանի հարցի քննարկումը և քվեարկությունը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների քվեարկության արդյունքում մարդու իրավունքների նոր պաշտպան ընտրվեց այս պահին արդարադատության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյանը։ Եվ մենք լիահույս ենք, որ Տիկին Գրիգորյանը կկատարի իր առջև դրված պարտականությունները, քանի որ MIP կառույցը շատ կարևոր առաքելություն ունի իրականացնելու ոչ միայն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այլև միջազգային աջակցություններում այս պահին Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր հարցերի բարձրաձայնման առումով, այն է հումանիտար հարցեր, գերիներ և այլ պահվող անձանց վերաբերող հարցեր և անվտանգային մի շարք հարցեր, որոնք այսօր կապված են մեր սահմանային բնակավայրերի հետ։ Կրթության, գիտության, սպորտի, մշակույթի և երիտասարդության հանձնաժողովում նաև քննարկվեց հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի տեխնացուի հարցը։ Հայաստան Դաշինքի կողմից ներկայացված տեխնացուն ցավոք սրտի կրկին քաղաքական շոուներ կազմակերպեց հանձնաժողովում, ինչի արդյունքում դուք ականատես եղաք տհաճ միջադեպեր։ Ուզում եմ տեղեկացնել, որ այդ տեխնացուն այլևս հանել է իր տեխնացուն և ըստ այդը մենք չենք քննարկելու տվյալ անձնավորության տեխնացունը սահմանադրական մարմնի այդ պաշտոնում։ Առիթն օգտագործելով ցանկանում եմ հերքել և պարզաբանել նաև մի քանի տեղեկություններ, որոնք տարածվել են մամուլում, մասնավորապես կապված Հայաստանի Հանրապետության նախագահի հրաժարականի և հավանական տեխնացունների հետ։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ դեռևս սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետության նախագահը ունի հնարավորություն հետ վերցնելու իր դիմումը, սակայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում և քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում սկսվել են քննարկումները նախագահի հավանական տեխնացուի վերաբերյալ, սակայն այս պահին որևէ որոշում չկա և սրա հետ կապված ցանկացած տեղեկատվություն մամուլում կարող եք համարել դեռևս չհիմնավորված, քանի որ որոշման մասին մենք ձեզ ըստ սահմանված ժամկետների կտեղեկացնենք։ Շատ կարևոր այցելություններ նաև ունեցանք նախորդ շաբաթ, որի մասին դեռևս քիչ է խոսվել,
Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը գտնվում էր ԱՄՆ-ում, նրա հետ էին նաև քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանը և պատգամավոր Մարիա Կարապետյանը, ցանկանում տեղեկացնել, որ բավականին արդյունավետ հանդիպումներ են անցկացրել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և Ստայդը մեզ համար շարունակում է առաջնային տեղում մնալ խորհրդարանական դիվանագիտությունը, որի շնորհիվ նաև մենք բարձրաձայնում ենք, ինչպես արդեն նշեցի, Հայաստանի Հանրապետության համար այս պահին շատ կարևոր հարցեր՝ հումանիտար գերիների և այլ պահվող անձանց վերաբերյալ հարցեր և նաև անվտանգային հարցերին վերաբերող մի շարք խնդիրներ։ Եվ ևս մեկ անգամ խոսելով MIP կառույցի և նախագահի ինստիտուտի վերաբերյալ, ցանկանում եմ վերահաստատել, որ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում բոլոր պետական կառույցներն աշխատեն համահունչ, բոլորը սպասարկեն պետական քաղաքականություն և չշեղվեն Հայաստանի Հանրապետության շահերից։ Շնորհակալություն, լավ եղեք։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ցտեսություն։